Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը հայտարարում է ընդունելություն։ Դիմորդների գործերն ընդունվում են առցանց։ Քոլեջի նպատակն է կրթական ծրագրերի միջոցով ապահովել որակյալ և աշխատաշուկայի պահանջներին համապատասխան միջին մասնագիտական կրթություն, զարգացնելով ուսանողի տրամաբանական, ստեղծագործական և վերլուծական մտածողությունը։ Քոլեջում կրթության կազմակերպումն իրականացվում է պատշաճ, իշտորիվ պոլիտեխնիկական համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմի փորձառու և նվիրյալ դասախոսների։ ՀԱՊՀ Երևանի քոլեջում կրթությունը շարունակելու համար պետք է առցանց լրացնել դիմում հայտ այցելելով dimort.imis.am կայքը։ Ուսումնական հաստատությունների ցանկում ընտրեք Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան հիմնադրամի միջին մասնագիտական կրթական ծրագիր Երևանի կրթահամալիր, ապա ձեր նախընտրած մասնագիտությունը և հաստատեք ձեր ընտրությունը։ Լրացրեք բացված դիմում հայտը և գցեք պահանջվող փաստաթղթերի էլեկտրոնային տարբերակները։ Ստուգեք մուտքագրված տվյալների ճշտությունը և ուղարկեք դիմում հայտը։ Ձեր ուղարկված դիմում հայտը 3 աշխատանքային օրվա ընթացքում կհաստատվի կամ կչեղարկվի, չեղարկման դեպքում նշելով պատճառները։ Ունեք լրացուցիչ խորհրդատվության կարիք, զանգահարեք 8112 011 71 0041 և 010 52 0345 հեռախոսահամարներով և մեր մասնագետները կօգնեն ձեզ։ Այսպիսով դու արեցիր քո առաջին քայլը դեպի տեխնոլոգիական և ստեղծագործ կրթություն, դեպի Պոլիտեխնիկի քոլեջ։